Արամ Բալախյանը Հայաստանում արդեն 1 տարի է սպորտային հագուստի արտադրությամբ զբաղվում։ Հումքը ներկրում է Սիրիայից, պատրաստում եւ սպառում է Հայաստանում։ Սիրիահայ արտադրողն իր սեփական բիզնեսից այսօր շատ գոհ է։ Նոր հեռանկարներ սիրիահայերի համար ցուցահանդեսին ներկայացնում է իր խանութի հագուստների ընդամենը մի փոքր մասը։ Ուզում ենք ցույց տալ ընդհանուր Հայաստան եւ դրսի հայերին, որ Հայաստանում մեկին ծեվի արտադրություն արդեն սկսել ենք անել։ Եվ դա շատ կարևոր է, որ մենք արդեն սկսենք Հայաստանում բարդացնենք եւ դրսից ապրանքներ օրինակ եմ թուրքական շորերից հերում ունենք, արդեն կամաց-կամաց դրա ժամանակն է։ Սիրիահայերի համար կազմակերպված ցուցահանդեսին մասնակցում են սիրիական պատերազմի հետևանքով Հայաստան տեղափոխված եւ գործարարությամբ զբաղվող սիրիահայերի 70-ից ավելի ընկերություններ եւ անհատ ձեռնարկատերեր։ Սիրիահայ արտադրող է նաեւ Կարապետ Չուկուչյանը։ Նա մեքենաների վառելանյութերի խնայողության նոր սարք է ներկայացնում հայ սպառողին։ Կարապետի խոսքով նման սարք աշխարհում առաջին անգամ է արտադրվում։ Կարապետը սարքը դեռ 2001 թվականին էր պատրաստել, սակայն որոշել էր, միչեւ վստահ չլինի իր արտադրությունը, արդյոք սարքի հնարավորությունների վրա հանրությանը չի մատուցի։ Հյուրելեստում ենք, ստեից գնում է մատոր, մենք տեղադրում ենք։ Հասարակ ջուր է լեսնում, ինքը համակարգի մեջ վեկալում է, ստեղ անջատվում է ջուրը իր ջրածնից եւ թթվածնից, տառնում է օդ, կլապանները, ապահովիչները եւ վակյումային թաշկով գնում է մատոր։ 4 տարի արդեն Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ աշխատանքը գդարվեր, բայց ոչ աս մասշտաբով։ Առաջին ցուցահանդեսի տոնավաճառը 15 մասնակից ունեինք եւ այսօր դարձավ 70։ Երևան Էքսպո ցուցահանդեսային համալիրում ներկայացվող ցուցահանդեսի բացմանը ներկայ եղել նաեւ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա ճանոթացել էր տարբեր ոլորտներում բիզնես գործունեություն ծավալած սիրիահայերի աշխատանքների արդյունքներին եւ բարձր գնահատել ներկայացված ապրանքների որակական հատկանիշները։ Բացման արարողության ժամանակ սիրիահայերի հիմնախնդիրների վերաբերյալ ելույթ են ունեցել նաև կառավարության անդամները։ Իրականացվել է մեծածավալ աշխատանք, թե սիրիահայերին կրթական, բիզնես ծրագրերի մշակման եւ նաեւ կոնկրետ ֆինանսական աջակցության ցուցաբերման ուղղությամբ։ Այո, եղել են նաեւ խնդիրներ եւ կան նաեւ այսօր այդ խնդիրները, բայց ուզում եմ նաև զեկուցել, որ այդ խնդիրների հետևողական լուծումը պահանջում է մշտական աշխատանք, ինչը փորձում է արվել, եւ ոչ միայն շարունակական դարձնելու այդ աջակցությունը, այլ նաև ինտեգրելու սիրիահայերին այլ աշխատանքային գործունեության մեջ։ Կազմակերպիչների խոսքով նոր հեռանկարներ սիրիահայերի համար ցուցահանդեսը սկիզբ կդնի նոր եւ ավելի մեծ ցուցահանդեսների, որոնք ապագայում հնարավորություն կտան սիրիահայ արտադրողին իրենց տեսականին ներկայացնել ոչ միայն հայաստանյան, այլև միջազգային սպառողին։ Ամալի Խաչատրյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։